ամեն զեն զինվորության ներով ոչ մաննավոր այլ զորավոր աստուծո այսինքն մեր զինվորության զենքերը մաննավոր չէ ապա աստուծներ զորացած Սիրելի հարկ և եղբայրն Քրիստոս ահավասիկ կարիմ ևս այսօր մեր մայրը Հայաստանից արևելյան սուտի գեղեցի մայր հայրիկի Հայաստան և իսպյուրս աշխարի այսօր ուր որ հայկական կաղուտ մուգա ուր որ հայկական եղեցի մգա իրենց անդրին զանքակներուն զվար կողանչներով ուրախության և ծծության երկերով հաղության իշխանի սիրով արտաբեդին իրենց աղոտները կպասրացնեն, որովհետև այսօր մենք Իսուրին Քրիստոսի մահը անցնարած Հրիպսինյանց հույսերուն ողյալ հիշադարը կդոնենք, երբ աշխարհ իր բոլոր փառքերով, իր բոլոր ուժերով և հույսերով կսկսի մարդուսարջել կգարանալ, այս անգամ կարծես թե երկինքն է, որ ավելի բայձար կփայլի անոր վրա իր աստվածային խոսուններով։ Եվ երբ մարմինը այլևս ընկճված իր բոլոր զորությամբ յանքի մշտադեղ պայքարի մեջ, հոգին է, որ կզորանա, հոգեգանն է, որ ավելի կներգործե, սփոփանք մշտացյալի և մխիթարություն սխամորի։ Եվ ահա այսպեսի բարականներով, նման ճգնաժամերով քրիստոնեական մեր լույս հավատքն է, որ միշտ կհասնի արյացնել հավատացյալը, արհամարելով ժամանակավոր կյանքի բոլոր փորձությունները, բոլոր հարվածները, արհամարել մահն անգամ, որտեղ մահը մարմնովերջին նկարությունն է, ոչնչությունն այլ սակայն հոգեգան կյանքի առաջին և ամենեն մեծ զորությունն է հան, զի ով որ մահեն չի վախենար, նա ամենեն զորավորն է այս կյանքի մեջ։ Եվ ինչ է կյանքը սիրելին է, եթե ոչ պայքարն է մահվանդել, ինչպես մահնալ պայքարն է կյանքի մտել։ Երկուքը իրարը հագնտել և երկուքը իրարն է անբաժան, զիծնած օրն է մարդ կսկսի մերնին, նրանց օրն ալ կսկսի անվախճան ապրիլ։ Հետևաբար, կյանքի և մահվան այս մշտադեղ պայքարի մեջ այդքան շատ մեծ նշանակություն չունի մեր մարմնավոր զենքերը, ոչ կանց, ոչ անջար և ոչ զորքեր։ Ասում չեն գնար պաշտպանել մեզ չարենթել, եթե մենք զինված ու զրահված չենք հարցյալին աստուծո խոսքով ու աղոթքով։ Սիրելիներ, այս աշխարհն ունի այնպես փորձություններ, ուր մարդ հակառակ իր բոլոր իմաստության, որոնք դիմաց կրնա կգարանալ։ Ունի այս կյանք այնպես թարմություններ, ուր մեր զորությունները անզոր կմնան, և կան այս աշխարհի վրա այնպես անմխիթար հարվածներ, ուր մարդկային ամեն ուժ և դարություն առոչին չկմնան։ Սակայն ահա հոն է ներքին մարդը, որ հոգին պետք է զորացած ըլլա աստուծմով։ Եվ այս զորությունը սիրելիներ կծնի կզարդան ամեն մեջ միմիայն հավատքով։ Հավատքին հույսն է, որ գալիցնորդը մարդը թեպի հավիտյանական ու իսկական կյանք, ով որ հավատք ունի անվեհեր ընթանա կյանքի հարադեր պայքարի մեջ։ Արի անվահատ ժուժգալ կմնա կյանքի խաբուցիկ օժիկներուն առջև, մինչև անգամ սպառնալյաց, մահվան սպառնալյաց առջև։ Ահա այս է մեր հոգևոր զինվորության զենքը, միշտ շնորհված, միշտ օրհնված, միշտ փարթիալին աստուծմով զորացած։ Ահավասիկ այսպեսի հավատքով ու օրհնված ու զորացած է այսօրվան դոնացյալ սուրբերը, որոնց այսօր հիշադարձ կդոնենք իրենց նահատակված դեղին վրա
շինված այս հոյագապ տաճարին սրբազնագադար գամաններուն ներքեր։ Սիրելիներ, կմաղթենք արդարացիալ Աստված մեր եկեղեցիները միշտ շեր և անսասան մնան։ Նվաստս եկած են պատմական Կոստանդնուպոլսո քաղաքը, այնպես որ այս ուրախ տոնին արդիվ ուզեմ, որ ասկիս հայոց անբաժանելի մեկ մասնիկը համայն կրկահարության, թողավորության, ամենավադի, սահակ սրբազան վադիարքով, ասկիս միության, միասնության, թերակույն խորհրդանիշը, աստվածագարույց անհատների մայրաքով սուկեչ միացնի և թե անոր աստվածաբարկեր և աստվածնդիր քաղաքային նորին սուպոցության մեր որդիական սերը, հավատամությունը և զորակցությունը հայտնի։ Հավատալով այն ճշմարտության թե միությունը, սերը, մայրն է բոլոր տարիքներուն և աղբյուրն է յուրաքանչյուր ժողովրդին ներքին և արտաքին ուժին։ Թող դերը անսասան վահել մեր բոլոր նվիրաբժնական աթոռները մանավանդ մայրաթոր Սուրբ Էջմիածինը իր շնորհազար քաղաքալով հանդեպ գործող գիրով շնորհ և ողջույն և ցնցել և ընկնենք ընդհանրապես ամեն